Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանրայինին տված հարցազրույցում անդրադարձել է Հայաստանի զինված ուժերի ավելի քան 3 ամիս գլխավոր շտաբի պետ չունենալու խնդրին։ Նախարարը նշել է, որ առաջիկայում օրենսդրական փոփոխություններ կլինեն, ինչից հետո բանակը կունենա ԳՇՊ-ն։ Ըստ Պապիկյանի, ԳՇՊ-ն ի պաշտոնը լինելու է նախարարի առաջին տեղակալը։ Պապիկյանն անդրադարձել է նաև սահմանային իրավիճակին, նշել է, որ կա որոշակի լարվածություն, նա նաև ասել է, թե Հայաստանում սկսվել է պրոֆեսիոնալ բանակի անցնելու գործընթացը։ Այս տարվա մայիսին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ սպառողական գների ինդեքսն աճել է 9%-ով, այս մասին տեղեկանում են վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներից։ Միայն սննդամթերքի ու ոչ ալկոհոլային խմիչքների խումբը 1 տարում թանկացել է 14.5%-ով։ ՀԱՊ Կարտակին գործերի նախարարների նիստը հունիսի 10-ին տեղի է ունենալու Երևանում, նիստին քննարկվելու է միջազգային ու տարածաշրջանային անվտանգության հարցն ու դրա ազդեցությունը ՀԱՊ կանդամ երկրների անվտանգության վրա։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հեռավար հանդիպում է ունեցել Կոնգրեսի հայկական հանձնախմբի համանախագահներ Ֆրենկ Փալոնի և Ջեքի Սփիրի հետ։ Մակունցը ներկայացրել է Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային խաղաղության և կայունության հաստատման վերաբերյալ, ինչպես նաև կոնգրեսականների ուշադրությանն է հրավիրել Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմի խախտման փորձերն ու ապակառուցողական և ռազմատենչ հայտարարությունները։ Հայաստանի Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանի հրավերով հունիսի 8-ից 10-ը Վենետիկի հանձնաժողովի նախագահ Կլեր Բազի Մալորիի ղեկավարած պատվիրակությունը պաշտոնական այցով գտնվելու է Հայաստանում։ Ադրբեջանն Արցախի գրավյալ տարածքներում ականի վրա պայթելու հետևանքով մահացածների ու վիրավորների նոր տվյալները ներկայացրել է Ստայդեմ 2020 թվականի նոյեմբերից ականի վրա պայթել է 223 մարդ, որից 39-ը մահացել է, 184-ը վիրավորում ստացել։ Հունաստանը հայտարարել է, որ Էգեյան ծովի հետ կապված Թուրքիայի հրահրիչ հռետորաբանության և ոտնձգությունների մեջ դադար չի եղել և անցյալ ուրբաթ ևս հաղորդաչուններ են թռչել Կոնդելյուսայի վերևում հունական կղզու, որի ինքնիշխանությունն Անկարան վիճարկում է։ Միաժամանակ Հունաստանի արտաքին գործերի նախարար Նիկոս Դենդիասը հայտնել է իր իրավունքները պաշտպանելու աթենքի վճռականության մասին։